Աշունը դեռևս զմրանդուրը չի թակել, սակայն մեր շրջանում զմրանց սրտերն արդեն սկսվել են։ Իսկ պատրաստ են արդյոք շրջանի հիմնակ ձեռնարկությունները արդեն սկսված ու մեր շրջանում բավականին ուշ վերջացող սրտերին դիմակայել, օրինակ հենց ֆինանսական տեսանկյունից։ Մեր այսօրվա տեսանյութը դպրոցների մասին է, ապահովված են արդյոք ջերուցման պայմաններով, դպրոցական նստարանին նստող երեխան արդյոք ապահովված է տաք պայմաններով, և այսպես այս թեմային մեր անդրադարձը սկսում են քաղաքի թիվ 2 ռուսական դպրոցից։ Учебный год у нас начался с 15 сентября. В этом году фактически холода наступили очень рано. Вообще-то у нас отопительный сезон начинается с 1 ноября. Но так как, я уже сказал, холода начались намного раньше, то мы уже порядка почти 2 недели уже мы топим. Фактически отопление у нас в полном порядке. С завтрашнего дня, то есть 1 ноября, топить будем уже намного больше. И температура, как вы видите, пока нормальная. Если по мере надобности, если будет холодно, естественно, топить будем больше. Значит, отопление у нас осуществляется на основе тех ваучеров, которые мы получаем. Сумма достаточная, поэтому школа сама может себе обеспечить. Հաջորդի մեր նկարահանողում բացվեց քաղաքի թիմի 1 հայկական դպրոց։ Այստեղ էլ տնօրինից տեղեկացան, որ դպրոցի ծակությունը ապահովում է ժամանակակից ջերուցման համակարգով։ Գումարը բավականաչափը եւ պետք է որ զմրանց սառնամանիքներից դուրս գալուն բավականացնի, սակայն հավելյալ գումարների անհրաժեշտության դեպքում ասում է տնօրինը մենք ունենք բարերար ու պատրաստ աջակցել։ Ինչպես գիտեք, արդեն ծերդեր են գնել, մենք ամսի 17-ից արդեն նորմալ ջերուցումը կատարվում է։ Սկզբի օրերը մի քիչ, ասենք, թե տաք էր, բայց բոլոր դեպքերում պետք է ջերուցվեր, որովհետև այդտեղ ջերմաստիճանի ճնում է, չնայած որ, ասենք, կոնկրետ ջերուցման սիստեմային ժամանակ, սովետի ժամանակ, որ ասում են, սկսվում էր արդեն նոյեմբերի 15-ից, բայց քանի որ եղանակային պայմանները թույլ չէին տալիս, դրա մասին ինգլիցի լավ ասենք, թե մինչև մայիսը, եթե պետք է, անպայման ջերուցումն է կատարվում։ Մանավանդ մեր դասասենյակները այնպիսի, որ արևկող չեն, կա որ այդ դասասենյակները ցուրտ են, ստիքյան պետք է ջերուցումը կատարվի։ Նո, ջերուցման համակարգը նորմալ վիճակում է գտնվում, ինչ որ թերություններ կար այդ ընթացքում, արդեն ամռան ընթացքում վերացրել էինք, ամեն ինչը պատրաստ, այնպես որ գազով ենք անցել ջերուցման համակարգը, պետք է նորից իմ երախտագիտությունը հայտնել մի շնորհիվ Արամ Սանոսյանի, որը անցած տարի ինքը բարերարություն արեց, բոլոր այդ գազի ամեն ինչ հարցերը լուծեց իր ֆինանսներով, և այսօրվա դրությամբ մենք ջերուցման համակարգը ունենք գազով աշխատող, անցած տարիներին էլեկտրականությամբ էր, դե մեր էլեկտրականությունն այնպես է, որ անջատվում էր, թույլ էր, այդպես լավ չէր տաքացնում, բայց հիմա գազի համար ոչ մի պրոբլեմ չունենք, նորմալ ժամանակում միացնում ենք, նորմալ, իսկ գումարային տեսակետով էլ աշխատում ենք լրացնել, տեսնենք, եթե շատ ծախսը շատ ելնում, նորից մեր բարերարին կդիմենք, որ ասենք օգնի, որ ժանտագի, ինքը այդ համաձայնությունը տվել է։ Կանոնավոր ջերուցումը սկսված է նաև քաղաքի թիվ 3 հայկական դպրոցում, աշակերտները ջերուցման պայմաններից զոհ են, ասում են, չեն մրցում։ Դասասենյակներում կայուն ջերմաստիճանը պահպանվում է մինչ դասերի ավարտը։ Դպրոցում ջերմաստիճանը գոհացուցիչ չէ, դասերի սկսվելուն պես դասարաններն արդեն տաք են, դասերին վերարկուներով չենք նստում, ինչ շատ հարմար է դասերը անցկացնելու համար, նույն ջերմաստիճանը պահպանվում է մինչև դասերի ավարտը, ինչի համար ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր դպրոցին և մեզ այսպիսի հնարավորություն ընձեռելու համար։ Շատ կարևոր է, որ շրջանի բոլոր դպրոցներն այսօր հնարավորություն են տաքացնել դասասենյակները, իսկ որոշ դպրոցներ նույնիսկ միջանցքները։ Իհարկե ոչ բոլորն ունեն ժամանակակից ջերուցման պայմաններ, բայց կարևոր ունեն տաք ու հարմարավետ պայմաններ։